Կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ձեռք բերելու նպատակով Հայաստանն այս պահին փնտրտուքների մեջ է եւ բանակցում է տարբեր երկրների, այդ թվում Ռուսաստանի հետ։ Ազատության զրույցում նշեց Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրեն Գայանե Սահակյանը, ընդգծելով պատվաստանյութի հարցում Հայաստանը վերջնական ընտրություն կկատարի, երբ այժմ փորձաշրջան անցնող պատվաստանյութերը գրանցվեն։ Ընդ որում, որ երկիրը կամ ընկերությունն ավելի մաչելի գինք առաջարկի, այդ տարբերակն էլ ձեռք կբերեն։ Եթե օրինակ ամերիկյան մոդեռնա ընկերության պատվաստանյութն ավելի էժան լինի, ապա Հայաստանը ձեռք կբերի ոչ թե ռուսական, այլ հենց ամերիկյանը։ Փորձում ենք բոլոր ուղղություններով բանակցել, որպիսի ապահովագրվենք, որպիսի մեր գոնե աննշան քանակությամբ երկրում հենց ի սկզբանե ունենան գոնե ռիսկի, կարևոր ռիսկի խմբերին կարողանան ապահովել։ Օրինակ Ռուսաստանի հետ բանակցում ենք, որ եթե հանկարծ գրանցվի ռուսական այդ պատվաստանյութը, օրինակ Ադրբեջանը դիմել է։ Մենք եւս հետաքրքրված ենք, մենք եւս նրանց հետ բանակցում ենք, պետք է ասեմ, որ այս պահի դրությամբ թեպետ ժամանակավոր թույլտվություն գրանցում ունի ռուսական պատվաստանյութը, բայց սեպտեմբերի 1-ից նրանք զանգվածային երրորդ փուլը կլինիկական փորձարկումների սկսելու են, այսինքն սահմանափակ կիրառում, երբ որ արդեն մշտական գրանցումը ունեցավ, այս դեպքում մենք ինչ խոսք նաև, եթե մյուսը, տեսեք, մենք բանակցությունների տանում ենք ոչ թե միայն ապահովագրված քանակություններ ունենալու, այլ նաև մեզ համար, մեր տնտեսությանը մաչելի տարբերակները, եթե ամերիկյան նշած մոդեռնա ընկերությունը մեզ առաջարկի ավելի ցածր գին, քան ասենք ռուսական պատվաստանյութը, միանշանակ մենք մեր տնտեսության վիճակիցներով մենք կգնանք այդ ուղությամբ, մենք այս պահին փնտրտունքների մեջ ենք։ Նկատենք, այժմ աշխարհում փորձարկվող պատվաստանյութերը տարբերվում են միմյանցից, դրանք ըստ Գայանե Սահակյանի 4 տեսակի են։ Օրինակ, ամերիկյան մոդեռնան համարվում է գենետիկ պատվաստանյութ, այսինքն պատվաստանյութի պատրաստման ժամանակ օգտագործվում է կորոնավիրուսի գենոմը և դրանով են փորձում խթանել հակամարմինների ստեղծումը։ Ռուսաստանն իր պատվաստանյութի ստեղծման ժամանակ կորոնավիրուսի գենը տեղադրում է մեկ այլ վիրուսի, ադենովիրուսի վրա, որպեսզի այն ավելի հեշտ թափանցի մարդու բջիջների մեջ։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրենը ընդգծում է. Շուկայում այս պահին չկա վերջնական գրանցված պատվաստանյութ, բոլորը փորձարկման մեջ են, և ամերիկյան մոդեռնան, և ռուսական սպուտնիկ V-ն, և անգլիական ԱստրաԶենեկան, և չինական պատվաստանյութերը, բոլորը փորձարկման երրորդ փուլում են։ Իդեպ այս պահին երրորդ փուլում գտնվող 8 ընկերությունների պատվաստանյութեր կան։ Մասնագետը բացատրում է, երրորդ փուլը ենթադրում է պատվաստանյութի փորձարկում հազարավոր առողջ մարդկանց վրա։ Ընթացող աշխատանքները թույլ են տալիս ակնկալել, որ պատվաստանյութը Հայաստան կհասնի արդեն հաջորդ տարի գարնանը։ Իսկ դա նշանակում է, որ 21 թվականի գարնանը արդեն շուկայում կլինի պատվաստանյութ։ Այո, միանշանակ պատվաստումները բեկումնային նշանակություն կունենան և մի անգամից համաճարակային գործընթացի ընդհատում կունենանք։ Հաշվի առնելով, որ սեպտեմբերի 15-ին կրթական հաստատությունները բացվելու են, իսկ կարտակարգ դրության ավարտից հետո մի շարք սահմանափակումներ հանվելու, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրենը աշնանը կորոնավիրուսի տարածման ակտիվություն է կանխատեսում։ Առողջապահական համակարգի համար մտահոգիչ է հատկապես աշնանը սպասվող սուր շնչարակ այլ վարակների տարածումը, որոնք կարող են միավորվել արդեն կորոնավիրուսի հետ և հավելյալ ծանրաբեռնվածություն առաջացնել համակարգի համար։ Հետևաբար Հայաստանի առողջապահության նախարարությունն այս պահին քայլեր է ձեռնարկում գրիպի դեմ պատվաստանյութ ներկրելու համար։ Միայն Հայաստանը չի այսպես մտածում, ամբողջ աշխարհն է այսպես մտածում, այդ պատճառով հենց սեզոնային գրիպի պատվաստման նկատմամբ պահանջել է աշխարհում մեծացել։ Նշենք, որ Հայաստանում անցած 1 օրում իրականացված 1746 թեստավորման արդյունքում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 181-ով, դրական է եղել իրականացված հետազոտությունների շուրջ 10%-ը, արձանագրվել է մահվան ևս 5 դեպք, նրանցից 4-ը կանայք են, 53-ից մինչև 72 տարեկան և 65 մեկ տղամարդ, բոլորն ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այս պահին Հայաստանում COVID-ից բուժվում է 5052 մարդ, սակայն նրանց զգալի մասը 3552-ը բուժումն իրականացնում է տանը։ Ավելենք, որ այսօր ազատնորեն արգիշտի Քյարամյանը լրագրողների հետ զրույցում հերքեց մամուլում տարածված լուրերն այն մասին, թե առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն ազգային անվտանգության ծառայություն է կանչվել։